Մենք 110 միլիոն քրդերով ձեզ Թուրքիայից հանգիստ չենք տալու։ Ձեզ թվում է դուք հզոր եք։ Ձեզ խაფել է ձեր հիվանդ Էրդողանը, եկել է ձեր վերջը։ Հիշեք, Սիրիայի քրդական ուժերի առաջնորդները դիմել են Թուրքերին։ Ինչպես տեղեկացրեցին Slim News-ից, Սիրիայի քրդական ուժերի զինիալները նոր հայտարարությամբ են հանդես եկել, զգուշացնելով Սիրիաներ խուժած թուրքական բանակին, որը հանգիստ չեն տալու։ Մենք 110 միլիոն քրդերով ձեզ Թուրքիայից հանգիստ չենք տալու։ Ձեզ թվում է դուք հզոր եք։ Ձեզ խაფել է ձեր հիվանդ առաջնորդը, եկել է ձեր վերջը։ Հիշեք, այս մասին այսօր հայտարարել են Սիրիայի քրդական ուժերի զինյալների առաջնորդները, դիմելով Թուրքերին։ Նշենք, որ Սիրիայի քրդական ուժերի զինյալներ Դիլգեշ Բաշկալեն և Աքիֆ Արինը հայտարարել են, որ իրենց կառույցը առաջիկայում պատրաստվում է գործողություններ կատարել Սիրիաներ խուժած թուրքական բանակի դեմ։ Մեր գալիք ռազմական գործողության ընթացքում պետք է այնպես անենք, որ թուրքերը փոշմանեն, որ ոտք են դրել մեր տարածքներ։ Մենք թշնամուն հուշկու հարված ենք հասցնել ու հայտնել է Բաշկալեն։ Հիշեցնենք, որ 3 քուրդ պարտիզան աղջիկներ ևս տեսանյութ էին հրապարակել, որտեղ խոսել էին թուրքերի դեմ տեղի ունեցող իրենց գործողություններից։ Մենք թշնամու դեմ հաջող գործողություններ ենք իրականացնում թուրքական պետության հարձակումների սկզբից ի վեր։ Մենք կշարունակենք մեր գործողությունները առանց ընդհատումների։ Մենք մեզ պաշտպանում ենք Զենդուրան ու մենք կվերադառնանք մեծ հաջողությամբ։ Գարեին դիմակայությունը մեզ վճռականություն է տալիս։ Բոլորը պետք է իմանան, որ մենք հաղթելու ենք։ Թուրքիայի նախագահը հայտարարել է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու պատրաստակամության մասին։ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերություններն աստիճանաբար նորմալացնել, վերջինիս կողմից հաշտվողական հայտարարություններից հետո հայտարարել է Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը։ Այս մասին տեղեկացնում է Ռիա Նովոստին։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Թուրքիայի կողմից դրական ազդակներ է տեսնում տարածաշրջանային խաղաղության առումով։ «Ես հաջողություն եմ մաղթում Հայաստանի նոր կառավարությանը մեր տարածաշրջանի անհրաժեշտ է կառուցողական մոտեցում. Եթե նույնիսկ առկայն տարաձայնություններ, բարի դրացիական հարաբերությունները պետք է զարգացնել տարածաշրջանային ամբողջականության և ինքնիշխանության հարգանքի հիման վրա»։ Այդ իսկ պատճառով մենք կարող ենք աստիճանաբար նորմալացնել հարաբերությունները Հայաստանի հետ, որի նոր կառավարությունը հայտարարել է այդ ուղղությամբ շարժվելու պատրաստակամության մասին, թուրք լրագրողներին ասել է Էրդողանը։ Նրա խոսքերով տնտեսական զարգացման և համագործակցության հարցերով հնարավոր կլինի զբաղվել միայն կայուն խաղաղություն ապահովելուց հետո։ Էրդողանը կրկին անդրադարձել է այսպես կոչված 6 հարթակին, որին կարող են մասնակցություն ունենալ Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, Իրանը, Հայաստանը, Վրաստանը։ Նրա խոսքով, եթե այդպիսի հարթակի կազմակերպումը հնարավոր դառնա, տարածաշրջանում շատ ավելի հանգիստ կլինի։ Նա հավելել է, որ տարածաշրջանում անհրաժեշտ է երկաթուղային և ավտոմոբիլային ճանապարհներ կառուցել, որոնք երկրների կկապեն և այդպիսով շատ խնդիրներ կհաղթահարվեն։ Տեսեք ինչ է ստացվում, ասում ենք մայր Հայաստանի արձանն է, չէ՞ Գյումրիում, ես արմատներով գյումրեցի եմ ու ասեմ ավելին, իմ Գյումրիով չապրելով, Գյումրիում չապրելով, երբեմն շատ ավելի գյումրեցի եմ, քան Գյումրիում 7-ապորտ ապրողներից շատերը։ Այդպեսի բան կա ընդհանրապես։ Չէ, բոլոր տեղերում հարցը մենակ Գյումրին չի, հարցը Երևանը չի, հարցը այլ մարզերը չեն, քաղաքները չեն։ Ես պաշտում եմ Գյումրին։ Ու երբեք չի եղել, որ ինձ հարցնեն դու որտեղացի ես, ես ասեմ Երևանցի եմ։ Շատ սիրելով նաև Երևանը։ Եթե հարցնում են ու պիտի ուղիղ ասեմ, ասում եմ այո, Երևանում եմ ծնվել, ապրում եմ Երևանում։ Բայց ես երբեք չեմ կարողանում ասել, ես երևանցի եմ, ասեմ ավելին, ես շատ ժամանակ չեմ էլ կարողանում այդքան, նո շատ ավելի շատ կարողանում եմ ասել, որ ես գյումրեցի եմ, բայց չեմ կարողանում այդքան վստահ լինել դարձել դրանում, այդ խոսքը այդպես ասել, որովհետև իմ արմատները Ղարսից են, մենք Ղարսեցի ենք։ Ու հազարավոր տարիներ իմ պապերը ապրել են այդ տարածքում, հայտնի պատճառներով մենք ամենտեղ մեկս մի տեղ, մի կերպ, մի ձև 100 տարի անդամեն անձը, բայց ես այդ 100 տարին երբեք չեմ կարող դասել առավել, քան մի քանի հազար տարին, էլի, սա էսպես։ Մի խոսքով, ինչև է, բոլորս մի հատ շրջան է եղել, որ ապրել ենք խորհրդային միությունում։ Մենք միասին մտածենք, կա մարդ, որ կարծում է, որ խորհրդային միությունում նենց
մեր քրիստոնյա հավատքը եղել է մեր քրիստոնյա հավատքը։ Այդպես մարդ կա, հա։ Չէ, առանձին դեպքերում կլինեն ընդհանրական իմաստով սովետական միությունը, որ աթեիստների միություն էր, խորհրդային կարգեր, կոմունիստական կուսակցությունը, որ աթեիստների կուսակցություն էր, ու քարոզում էր չաստվածությունը, կատենց մարդոց հասկացումը, չեմ խոսում, չեմ քննադատում, չեմ ցանկանում քննադատել, ոչ էլ ուզում եմ լավն ու վատը այստեղ գտնել, ես ուզում եմ միասին մտածեմ, կարող է մարդ կա, որ չգիտի, որ կոմունիստական կուսակցությունը Լենին պապիկի գլխավորությամբ, ով իդեպ ըստ ավաստի նյութերի շատ ուժեղ մասոն է, մասոնական բանություն, ու չխոսանք դեմի այդ շատ չմարանակ, ամեն դեպքում ով հասկանում է, հասկանում է, կոմունիստական կուսակցության ժամանակ քանդվել են եկեղեցիներ, ու ոչ միայն, քանդվել են նաև բաներ, այդ մեջիթներ, որովհետև հավատք ասվածը, աստվածապաշտություն ասվածը իրենց բաների մեջ չի եղել, այդքան բան ախպեր, այդտեղ բարդ բան չկա, ասենք կարող է ինչ-որ նորություն ասելուց լինեմ, ու կարող է շատերի համար նորություն լինի, առավել ևս թող իմանալ, որ ժամանակին Երևանում կար Պողոս Պետրոս անունով զույգ եկեղեցի, որը հիմնովին քանդվեց ու փոխարենը կառուցվեց կինոթատրոն, որի անունը դրվեց, գիտեք ինչ, Մոսկվա։ Սա պրոպագանդա էր, հավատքի գնով, իսկ քանդողները, եթե ուզում եք լավ իմանաք, այնպես չէր, որ ռուսները եկեր ստեղ քանդում էին, չէ, հենց մեր հայերն են, կուսակցության անդամներ, կամ իրանց հրամանով, բայց հայերն էին, աշխատուժը հայերն էին, այսինքն այստեղ արենք մտնելուց մի քիչ եկեք զգույշ մտնենք ու ծայրահեղական մոտեցումներ չցուցաբերենք դրանով, որովհետև առաջին հերթին կվնասենք մենք ինքներս մեզ, որովհետև երբ խոսում ենք հավատքից, երբ խոսում ենք կրոնից, առնվ